Բարև ձեզ, ես Պաշտ եմ Բերմուդա թիմից։ Ես ուզում եմ, որ այս կիրակի եթերով ցույց տաք Ջեմա տատի ու մեծ մամեի բաթլը, այսինքն տատիների անեծքը։ Նախապես շնորհակալ եմ, շատ շնորհակալություն։ Պապ, դու աշխարհի ամենալավ տատի խաղացողն ես։ Դե բարև ձեզ։ Լավ եկեք։ Ազիզ ջան, այս փիչխին է հել խոճում։ Քո հետ չէ, սրա հետ է։ Ես ծուրս են ձեք է ժուրի ես նստեմ։ Բա, ես աշկից պրադյուսրի հետ բարման կա, հա։ Բարման մեզ ես էլ եմ պրադյուսրի հետ, շատ լավ է։ Ինչ կա խոսում, դու ես հա ամենա լավ տատին, դու չէ գիտես, որ ես հումորի լիգայում մի հատ տատի կա, ու դա Ջեմանա, ասի։ Ջեմամ։ Բաբամ, բա դու չես իմանում, որ Շանթի ամենա առաջի ու լավ մեծ մամը ես տղեն, ախ։ Լավ է լեկ, Արազիս ջան, բա դու նորմալ տատ ես, նորմալ տատերը իրանց երեխեքի տակը, թորների տակը մաքրում են, իսկ դու մաքրում ես, այդ մաքրածովդ կուսակցություն ես բացում։ Աչկդ էլ հանում են, լուսդ էլ փորում են։ Հա, փորում ես, լավ են, ապրես։ Ես ընենց տատ եմ, աղջի, ընենց տատ եմ, որ հենց ես բայի դրությամբ գերեզմաններում տարածք ունեմ բրոնյարը, իմ համար։ Բաբամ, իմանում ես ես ընենց ուժեղ մեծ մամ է, որ կարամ հենց իմա շաքարս բարձրացնեմ 10-ը։ Դավայ։ Ես չեմ։ Հենց հիմա ես էլ իմ շաքարը կսարքեմ 20-ը։ Բաբա, բաբա, գործ չունես, բաբա, ես ամեն մարդիկ մի րոպե, մի րոպե, ձեր վեճը շաքարով կտրեմ։ Սիրելիներս, կա լեգենդ, որ տատիկները գիտեն աշխարհի բոլոր անեծքները։ Մենք հիմա դա կփորձենք, գնացինք։ Թաղեմ ազիզետ, խակ թու սարետ։ Սերտը թաղեմ, շորերը քրքրվի, դեղին ջրերը վրիցդ գնա։ Կարավաթիդ վրա, ասլան տամարդու շալվարջ տեսնես։ Տատակ քնես, պաղ-պաղ հելնես։ Մորդե շուրո ռիխտե թո բեդարե։ Աղջի կամած մեշկս։ Բա։ Անես մի հատ իրավիճակը լի, որ հեղոգները հենց նոր քսածը լնես, քոս կպածը լնես, չկարանաս քորվես, այդ տենց։ Աստված տա, Նիկոլի լայֆի վաղթ, ինտերնետը մեջտեղից տանեն քոր փոշման մնալ դայուս։ Մայ սիրտս, դու հետի պտի չասեն, աստված տա 90 տարեկանում հղիանաս։ Դեկեց։ Հայվան է, ախը չի մանի մեր տյանես չետի մուրազը, մուրազը, բաբա։ Ինչպես ասկացակ, այս վեճը կարող է տևել հավեր։ Այս բաթլը կանխելու համար մենք ուզում ենք դիմել մի անձնավորության, ով համ եղել է թոր Մատիլդա տատիկի համար, համ եղել է հարս Ջեմա տատիկի համար։ Անահիտ ջան, խնդրում եմ ասա, որ տատիկն է ավելի լավը։ Ասա ջիգերը դու դեմի։ Ասա աղջիկ ջան, նենց ասա, որ հետո մենք չասա։ Ոյ ես մեռնեմ ձեր սրտին։ Ասա հուրբանը դե թամասը։ Ոյ ծովները տանեմ։ Ոյ մեռնեի, ես այսօր չկա, ես կրեսլոյին չնստեի։ Ախր Սերգեյ ջան, Գոր ջան, դուք իմն եք, բայց ամենաշատը ես իմ տատին եմ սիրում։ Իմ իրական տատին։ Եղվեցի։ Հայ Այն ասատը, հայ Բաբան, այս սրատատը բելարուս է եղե, իմանում է։ Բելարուս դաշնամուլ է։ Չէ, այն։ Դաշնանուրջի տրակտորը եղե։ Տեղ են ասե, խևի խրատն ինչ անի, սևին սապոն, աղջի, չես էլ ամաչում, այդքան մի… Բաբա, փոքր է, խոր, չիշում եմ ձեք տեղից, չիշում եմ առա… Լսի իմաց է, լես ես Վիկտորիա Սիկրետը թազա թումբաններ հանը… Ինչ ասում… Սիրում են դիկզակ, Սվերապոլիսի Գորը և Սերգեյ Դանիելյանը։